Ոգչուն զեղչիկներ, գնել եմ նոր թարթչաներ, քտուշ բոլորիս այդնի դուշը։ Առաջի անգամ եմ Evelyn-ին տեսնանք فوկուսը։ Առաջի անգամ եմ Evelyn ֆիրմայից դուշ գնում։ Evelyn-ը ինքը Leha-ական ֆիրմա է։ Գնել եմ Վանաձոր քաղաքից, գնել եմ ը գլորնի վերմագից, մարիա կոչվում է այդ խանութը, այնտեղ տեստերներ եկա, կարող եք գնալ, տեստերները փորցել, նոր վերցնել։ ա, 1220 դրամով եմ ձեռք բերել։ Ուրեմն, այստեղ իդաբրցինը նկարազածա, թե ինչպես կունի։ Միլի դրվածա 9 մմ, ոչ թե 2025 թիվը ժամկետի մեջ, հա մա դին, այստեղ տված է եվրոպական։ Մհմ. Եթե այստեղ էլ ինչ-որ բաներ կա, որ կհետաքրի, կարող եք փնտրտուք դալ նայել։ Ահա սա փաստորեն երկարացնող դուշ, այս այնտեղ ուրախած չեմ կարթացի չեմ նայել, ինձ պետք էր աբյոմ հողորթու դուշ, Ա, ինքը բավականին լավ երկարացնում աթարտիճները եւ թարթիչների ֆորման ապահում եթե կլորացնում ես կլորացածը մնում է պլյուսները որ ինքը ֆորման ապահում է կանաչիկներ ես չունեմ այդպես խնդիր բայց կան աղջիկներ ովքեր օգտագործում են այդ միջոցը ովքեր գնում են հատուկ թարթիչները չեմ անում ի՞նչա կոչվում որից չի դա արchre ոչ մի անգամ այդպես խնդիր չեմ ունեցա կարծեմ է գումիս թե 3-ամիս այդպես մնում է ֆորման հատուկ ինչ որ նյութերով թարթիչները կլորացնում են Ես անգամ սա չեմ օգտագործում առօրյա կյանքում եւ չգիտեմ տոնական դիմահարդարումների ժամանակ, որովհետեւ իմ tartişները տեղից բավականին ֆորմալ լավն է, լավ կլորա եւ բարթամ աինքը։ Դրա համար ես սա չեմ օգտագործում, բայց այն աղջիկներ ովքեր խնդիր ունեն tartişների Դա ֆորման պահելու, ուm tartişների կլորությունը չի մնում, անգամ սեվաներ կա թարչաներ կը երկրկում են, ելի սեվաներ կի ասնում, թարչաներ կը туշը ցուսում են էլի ֆորման չի մնում ինքը ասես ուղիղ տեսքա լինում այդ աղջիկները կարող են օգտագործել ça որովհետև շատ ուժեղ ֆիքսումն է ֆորման լավ մնում է գնին համաժեք ինքը ваты չի ես կասեմ լավն է Այս ուղղակի ինք ին, իմ համար նրանով չի լավ, որ ինքը չի փարթամացնում, իսկ ինձ ցանկացած ժաներ gever այս դերքում անպայման ես բերում, համար կարևոր է որ նաև փարթամացնի։ Այնտեղ կար ուրիշ տեսակ, զրավոսկե գույնը եւ սիլիկոնը ավելի փոքր է, քան թե սա, նա ավելի և, խտացնող է։ Եվ այնտեղ կա, կա կապույտ կանաչ էսպիսի դիզայնով տանը ֆորման ես ձև, ուրաքիչ ֆորման ես այդքան չեմ սիրում, սիրում եմ ասենց ավելի մինիատյուրնի։ Ահա նրանց նրանք ավելի ուշ նկատեցի, որ կա ավելի փարթամ խոզանակներ, եւ ինքը նրանք ավելի լավ կփարթամացնի։ Ամեն դեպքում կգնամ նորից տեստերներ կփորձեմ, հասկանամ, որ նա ավելի լավ օբյոմ հողորթում, իսկ սա գնին համարժեքը ո՞տ է չնայած նրան որ տենց լավ չի փարթամասնում, ինքը չի խոստանում փարթամասնել, ինքը խոստանում է երկարացնել։ Ես խորդ կտամ зерկ բերեք, գնին համարժեքը ո՞տ է։ Ինչո՞ւ եմ ես зерկ բերե սա։ Միաց խոզանակը դես ծույցտամ։ Խոզանակը ունի այս տեսքը։ Նայ արկան։ Ահա։ Ինքս սիլիկոն է, շատ ուժեղ, ծավ կույն չի, հա, ավելի sensing serra գնացող սևա։ Սիլիկոնը շատ sensing փափուկ, փափուկա ճկվող, կան սիլիկոններ, որոնք նույնտեսակ sensing սուրուլիկ են, հա, ու չեն ճկվում, սա միտեսակ sensing փափուկ, փափուկա։ Իրա խոզանակը։ Անքամ էլ հատվածը sensing լավ ճկվում է ինքը։ Հետաքրքիր է, որ տուշը երբ որ կսում ես, տպավորությունա, որ խոզանակի վրա համայրա չկա։ Հա, իրա մինուսները, ա, մինուսներ են, այն որ տուշը կսում ես, շատ արագ չորանում է։ Չես հացելում երկրորդ տակ մի հատ վրայից գնաս։ Ինքը շատ արագա չորանում, այդ մինուս համար 1 մինուսներից մեկնել որ բարթամություն այդքան լավ չի հաղորդում եթե 100% բալանսով նայենք 30% ապարտամություն ապահովում, իսկ երկարացնելու առումով եթե 100% բալանսով նայենք 100% ինքը երկարացնում է։ 100%-ով ֆիքսում է թարթիճը, կլորացնում է եւ տենց մնում է պլյուսների շարքում ա որ շատ ար... շատ հեշտ մակրվում ա կանտուշեր որ շատ դժվար են մակրվում անգամ հաջորդ օրը իբոր լավ մակրելուց հետո է լվացվելուց հետո է հաջորդ օրը ա աչքերից ամբողջ շուրջը սևություն կա սա շատ արագ շատ հեշտ մակրվում ա դա լավ շատ լավ եւ տպավորություն ա որ իր մեջ համարյա դուշ չկա ես չգիտեմ դա գոցե տպավորություն ա բայց իրան երկար օգտագործեմ Ես պੱਸեր որ անում եմ տպավորություն, որ մեջը համայրա, թե դուշ չկա։ Իրոք եմ ասում։ Աս ենքանում ես, հա։ Իրա մեջ, իր վրա շատ քիչ է վերցնում, բայց իրոք տպավորությունա, որ մեջը դուշ չկա։ Ա ինչու եմ այս դուշը ձերկ берել։ Ամեն դեպքում կօգտագործեմ, կհասկանամ մեջը կորթե միամից հետո կվերջանա։ Բայց իրոք, այսենց որ անում ես, ոնցորթե մեջը չլինի։ Այս ձեւի աշուշենիա է։ Դե գոցը, չգիտեմ, իրա 9 մմ պահպանվումա, չեմ իմանում։ Հիմա տեսեք, ինչ չեմ ça թողել։ Սիրավրա գրվածա 10.7 մմ, սիրավրա գրվածա 9 մմ։ Սա արդեն 10-ին թվանից օգտագործում եմ։ Էսպես անում ես, մեջը դեռ լիքնա սենց վորանում ես, գում ես մեջի ինչ կան կա։ Իսկ սա, չգիտեմ, ինչի հետ կապված, սենց վորանում ես տպավորությունա, որ արդեն վերջացելա դուշը։ Բայց դա կարողա تنس թվում է, բայց մեջը կա նորմալ, չգիտեմ։ Նույնը սա, սրա մեջ մի աշխար տուշ կա։ Այս բուրժուայ, սենց է վորանում ես, մեջը լիքը լծրածա։ Սա քանի միլիա 7 միլիգրամ, բայց մեջը երևի 30 մլ դուշալծրած։ Լուրջ եմ ասում, այսինքն այս որ անում ես տպավորությունը, որ մեջը դուշը լիքնա։ Ու լավ է հավաքվում այս կողքերը, վրան։ Իսկ սա ես չհասկացա, ինչի է դակապված։ Իրոք ոնց որ դուշ չլինի մեջը։ Բայց դեղ, դեպքում խոր դալիս եմ վերցնե ժար թե մեջը դա դարձ վաճառեն կարող է իր սիլիկոնի հաշվին ինտենսա դպավորություն է լինում եւ մեծ է փորձեմ աս արդեն ահագին ժամանակ օգտագործած դուշն որը լի լավ հաղորդում է չգիտեմ միակ մինուսը ես որ զգում եմ ոնց որթե մեջը դուշ համայրը չլինի իսկ այս դա գոցես սիլիկոնի հաշվին ա տենց ծվում սիլիկոնը քիչ ա վերցնում Ամեն դեպքում վրան որ գրված է 9 មմ, mm, ես չեի ասի թե իր մեջ 9 មմ mm կա, հաստատ իր մեջ յերևի թե մի 3 មմ mm կարքի բանա։ Սրան մեջ որ գրածա 10 մլ ծավալություննա, որ իր մեջ մի 20 մլ mm աղելա ու օկտագործե օկտագործել եմ ու դեռ իր մեջ կա։ Ես իրականում ուզում էի գնել Maybelline, բայց գնացի Evelyn, ինչու, որովհետև ուսեցի փոփոխություն լինի։ Ա, հետո օձիվներում Google-ի գուգ, Google-ով օձիվներ դեսը շատ լավ, բայց Eveline-ը ինչու որոշեցի գնալ։ Այլ Eveline ֆիրմա չեմ սիրում, իր անունը նույնպես չեմ սիրում։ Իր հետ կապված ոչ միան չեմ սիրում, աշխատում եմ Իրանից, կարծեմ մենակ բան ունեմ։ Եթե չեմ սխալվում դեմքի Միտելարքա։ Բայց կարող է այդ ֆիրմայի անունը լավ չեմ հիշում, կարող է հենց ինքննա այս ֆիրման չեմ ծիրը երբեք հենց իր անունը ինձ չի գրավը ինքը լեհական ֆիրմա է բյուջետնի դասիա համարվում youtube-ով ես այդ վիդեոն link-ը կտեղադրեմ այդ վիդեոյի տակ տված էր ինչպես է տվյալ դերասանուհին շփարվում ինչ բարի միջոցներ ունի մարիամ ազգանունը հիմա չեմի ժум նայել եմ էլի մոռացա մարիամ չեմ անունը միջան կտեղադրեմ իր վիդեոն Ինքը տենց շատ լավ գովում էր, որ Էվելինա 1000 դրամ արժե, ճիրաճիս 1220-ով է մարը, կարող այդքան թույլա տան, չգիտեմ։ Արժե 1000 դրամ եւ շատ լավնա եւ շատ գոհա։ Ինչոր անցումի տակից էր գնել, կարծեմ տենց ասաց երկու հատ ուներ միած STP, միած սրանից չէր, իրան ուրիշ էր։ Միած այս ֆորմայի մեջ էր, ու ասաց շատ-շատ-շատ լավնա։ Այդ վիճոնն այլոց հետո ինձ հետ արքրեց Էվելին Ֆիրման ու որոշել է մի օր <դդդ> ես էլ իրախորթով արնեմ դրա համար ара։ Դե չէ, ընդհանրապես մտածություն չունեի ես Էվելին Ֆիրմայից դուշառնելու։ Անձ խավեսով էր գովում որ իրոք ինձ այդ իր ձգքից որոշեցի մի հատ ես էլ փորձեմ։ Կարծեմ, հա, Valberries-ում է կա, բայց չգիտեմ օրիգինալն են վաճառում թե չէ։ Ա, բայց ռուսական հաստիա, հայկական հաստիով, չգիտեմ, կա թե չկա։ Ինչ ասեմ ուրիշ։ ա, Սա չգիտեմ ինչքան կօգտագործեմ, եթե սրան նման տարիներով օգտագործեցի, ու ուրեմն իրօք իրա մեջ 9 միլիա։ Եթե միամից երկոմից հետո վերջացած ուրեմն հաստat իրա մեջ միլին սխալ են գրում։ Պրոդուկտներ ունեմ տոնային գրեմներ, որ միլին գրած է 30 միլի, բայց ֆակտ հասկանում ես որ դա 30 միլիի բան չի շատ խაფում են նաև կոսմետիկ միջոցները, իրանք մինիլների հարցում նույնպես խაფում են։ Հիմա այստեղ այնտեղ նորմալ փակ վիճակում էր դրած այս հատվածը, չեմ կարծում, թե ժամկետը կեղծած լինեն ինքը չորացած լինի <strong>պրոդուկտը</strong>, ժամկետը նորմալ ա, է, միջև 25 թիվներ, 23 թիվի 9-որ դամսին ա, է արտադրվել այստեղ կարող է լինի ինքը կեղծը որովհետեւ Vivian Sabon-ը ինքը շատ մեծ բում էր բարձացել որ շատ լավն է ու դիմահարդարներից շատ երի մոտ կար եւ Vivian Sabon-ը ստացեցին կեղծ նմուշներ արտադրույն չնայած Vivian Sabon-ը ինքը բավականին բյուջետիկ կոսմետիկա է հնարավոր է նաեւ ինձ երկինը օրիգինալ տարբերակը չի շատ հնարավոր է դրա համար իրա մեջ տենց քիչ алыծած Իրո՞ք էլի տենց միակ մինուսը հետա որ չեմ հասկանում ինչի էս տենց քիչ մեջը Շգիտեմ Իսկ կтуշերի հարցում ես ամենաշատը խորդ կտամ Maybelline-ի այս տեսակը Smoky Eyes որը հետո շատ բյուջետն իա, ը կա տուշեր, որ վճարում ես 1005, չգիտեմ, կամ ավելի թանկ 3000, իմ ամենամեծելի տուշը հիմա ես Evelina-ն, որ առել եմ։ ը սա հա ես L'Oreal-ից էլ շատ տուշեր գար որ առնում եի, ավելի թանկ 6000, 5000, 600 կես Artdeco ֆիրմայից L'Oreal-ից, բայց այլի շուտ էլ վերջանում և զարմացած եմ ըգել, որ այս տուշը իրան քսում քսում չի վերջանում։ Դրա համար եւ բյուջետնի, հա, որտեղ դիմա հարդարում էի սովորում, խորթ էին տալիս այս տուշը, ինքը մինչեւ հիմա ցայա օգտագործում։ Ես հաճախորդներին այս տուշը որ օգտագործում եմ, դժվար է ինքան քսում։ Բայց շատ երկար այնքը մնում։ Ա, լավ դու շա աբյում դալիս է, բայց ոչ 100%-ով, իրան կարելի ասել աբյում դալիս է 40%-ով, հիմնականում ավելի երկարացնում է։ Ինչ դուրա գալիս որ իրան վճառում ես ու տարիներով օգտագործում ես, չի վերջանում։ Եվ պլյուս հեշտաբ մաքրվում, հեշտաբ լվացվում եւ պլյուս այն դուշեր կան, չէ՞, որ կսումես հետո ཐապվում աչքերիդ, այտենց բաներ չունի սա։ Դրա համար բյուջետնի առումով սա 3300 դրամով է մարը, բայց ոչ էլ հիմա ունեմ բրոգ, ստացե, որ օգտագործեմ։ Սա ես ցե բոլշայզ նվերեմ ստացել, որ ընդհանրապես դուրս չեկավ, վաբշի վաբշի շատ ուժեղ ճորանում է, հետո էլ ասես մի տեսակ կպչունություն է տալիս բուրժուա ֆիրմանա եւ իր վրցինը շատ վածնա, որ քսում ես թարտիչները իմ լավ ֆարթամ թարտիչները սարքումը չես իմանում ի՞նչ, հատի քատի քա սարքում սա թարտիչները իրար կապցնելում շատ անդոր մի հատ էֆեկտ է տալիս, դրա համար ես իրան խորը չեմ տա ոչ մեկին ցանկացած աղջիկա պետքա որ թարթիչերին աբիոմետա։ Սա Вообще աբիոմ չի տալիս, բայց դրան ավաց աբիոմն է կորցնում։ Իսկ սա Միլանից ինքը թանկ դուշա։ ա, Կարծեմ 15 դոլարի կարգի այն չա։ Եվ լավնա, փարթամություն ապահովում է 70%-ով, թե՞ս մի 60%-ով է երկարացնում, այնա ինչ որ ինձ պետքա, լավ փարթամացնում է ասել եմ ես, իսկ ça ամեն դեպքում ձերբերեք հաստատ չեք փոշմանի, սա ուրիշ տեսակներն է, կա արեք այնպեսի տեղից որտեղ տեստերներ կա, փորձեք նոր ձերբերեք, բայց գնին համաժեք վատը չէր։ Դրա համար ես ինքս խորտ կտամ, միակ մինուսը, որ ինձ համարան հաշկանալի էր, այդ տպավորությաննա որ մեջը չկա, այդա որ տոնցը չհասկացա։ Իսկ այն աղջիկները, ովքեր Evelyn-ը փորձել են ու այս տեսակը կամ նմանատիպը փորձեն, միատասեք Ձեր մոտելը Ashushenia, որ իրա մեջը չկա։ Ու եթե դա մենակ տես թվում է, բայց իրան երկար օգտագործում եք, միաթ գրեք իմանա որ հագեստինը։ Այսքանը, հուսով եմ օգտակար վիդեո է, լավ մնացեք։